Ղարաբաղի խնդիրը համար մեկ հարցն է Հայաստանի անվտանգության, մեր երկրի ու ժողովրդի ապագայի համար։ Հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ռուսական առաջատար լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպմանը։ Վարչապետը վերահաստատել է իր դիրքորոշումը։ Հակամարտության յուրաքանչյուր լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի, Ղարաբաղի ու Ադրբեջանի ժողովրդների համար։ Բայց ես վստահ եմ, որ եթե մենք խոսում ենք հակամարտության կարգավորման մասին, այլ ոչ թե կողմերից մեկի հաղթանակի կամ պարտության մասին, եթե մենք ցանկանում ենք երկարատև խաղաղություն եւ կայունություն, ապա մենք պետք է գտնենք այնպիսի լուծում, որն ընդունելի կլինի Հայաստանի ժողովրդի համար, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Եւ ես հույս ունեմ, որ Ադրբեջանի նախագահը նույնպես կանի նման հայտարարություն։ Եթե նա դա ասի, ապա դա կնշանակի, որ մենք ունենք հնարավորություն արձանագրելու իրական ճեղքում բանակցային գործընթացում։ Պատասխանելով Իսկանդերի նոր խմբականակ ձեռք բերելու եւ Ռուսաստանի հետ ռազմատեխնիկական համագործակցության մասին հարցին, Փաշինյանը շեշտել է. Ռուսաստանի հետ ռազմատեխնիկական գործակցության ուղղությամբ Ռուսաստանի հետ որևէ խնդիր գոյություն չունի, ավելին ասել ես չեմ կարող։ Ռուսաստանցի լրագրողները հետաքրքրվել են նաև, ինչու է հետաձգվել ԱՄՆ-ի ֆինանսավորմամբ ստեղծված կենսալաբորատորիաներ ռուսաստանցի մասնագետների թույլտվության վերաբերյալ համաձայնագրի ստորագրումը։ Ինչ-ինչ պատճառներով մեր ռուս գործընկերները որոշեցին չստորագրել այն։ Նրանք առաջարկել են լրամշակել այդ փաստաթուղթը եւ մենք համաձայնել ենք։ Մենք միասին կաշխատենք այս փաստաթղթի շուրջ։ Երբ երկու կողմը պատրաստ լինեն ստորագրելու, այդ ժամանակ մենք կստորագրենք։ Փաշինյանը պնդել է, լաբորատորիաները Հայաստանի սեփականությունն են եւ ռուսաստանցի կամ ամերիկացի մասնագետները այդտեղ մուտք գործելու համար պետք է անցնեն նույն ընթացակարգը։ Օրինակ, մենք ունենք նաև օբյեկտներ, որոնք Հայաստանի Հանրապետությանը նվիրաբերվել են Ռուսաստանի Դաշնության կողմից՝ տեխնիկական սարքավորում եւ այլն եւ այլն։ Կան տեխնիկական միջոցներ, որոշ ենթակառուցվածքներ, որոնք Հայաստանին նվիրաբերել են Չինաստանը եւ շատ այլ երկրներ, բայց այս ամենը Հայաստանի Հանրապետության սեփականությունն է։ Սա շատ կարեւոր նրբերանգ է։ Այսինքն, ամերիկացիներն այնտեղ ազատ մուտք չունեն եւ այժմ այս պահի դրությամբ նրանք կարող են գնալ այնտեղ այնքան եւ նույն ճանապարհով, ինչ կարող են գնալ Ռուսաստանի ներկայացուցիչները։ Հարց է հնչել նաեւ գազի գնի մասին։ Փաշինյանը շեշտել է, Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ այս թեմայով զրույց է ունեցել։ Մի բան հստակ է. արդվազն մինչև գարուն Հայաստանի համար գազի գինը չի բարձրանա։ Մենք խոսել ենք այն մասին, որ Հայաստանի համար գազի գինը պետք է այնպիսին լինի, որպեսզի չկոտրի Հայաստանի տնտեսական դինամիկան։ Այս տարի մենք ակնկալում ենք բավական լավ տնտեսական աճ, եւ մենք պայմանավորվել ենք, որ գազի գինը պետք է այնպիսին լինի, որ այդ դինամիկան չխաթարի։ Շատ ուրախ եմ արձանագրել, որ առնվազն մինչև գարուն Հայաստանի համար գազի գինը չի բարձրանա։ Դա լավ նորություն է։ Անդրադառնալով Հայաստանում կոռուպցիայի դեմ տարվող պայքարին, վարչապետ Փաշինյանը ընդգծել է. Գործընթացը բավական լավ է ընթանում։ Սկզբունքորեն հաջողվել է վերացնել համակարգային կոռուպցիան։ Կոռուպցիայի դեմ պայքարի մասին խոսելիս էլ կարևոր է արձանագրել, նկատի ունեն ոչ միայն անցյալի, այլև ներկայի կոռուպցիոներներին։ Վստահ եղեք, որ այդ հարցում կոմպրոմիս չի լինելու։ Հայաստանում կոռուպցիան ապագա չունի։ Կա այլ թեմա՝ թալանվածը վերադարձնելու խնդիրը։ Այս ուղությամբ եւս առաջ ենք ընթանում։ Փաշինյանը խոսել է նաեւ օտարերկրյա ներդրողներին աջակցելու մասին, շեշտելով, աջակցում են բոլորին, անկախ ազգությունից։ Լիլի Դանելյան, Արման Գալոյան, Լուրեր։